Շնորհակալություն։ Ճիշտն ասած, հարցադրումները այնքան բազմապատասխանատու ու տարբեր հարցություններում էին, որ իմ առաջ դիլեմա էր անդրադառնալ բոլորին, թե խմբավորել դրանք որոշակի խմբերում եւ դրանց փորձել անդրադառնալ։ Փորձեմ հնարավորինս տեղավորվեմ, նախկին շնորհակալություն եմ հայտնում ձեր հարցադրումների, ձեր կողմից այնուհանդերձ որոշակյորեն այն քաղաքական մշակույթի եւ իմ մասնագիտական կարողությունների մատնանշելու համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ պարոն Քոնջուրյանի եւ խմբակցության ինձ առաջադրելու համար։ Ես փորձեմ գրել եմ բոլորի ելույթները, հերթով անդրադառնամ։ Պարոն Վարդևանյան, սկսեմ թերևս ձեր հնչեցրած ձեր ժամանակաշրջանում, երբ որ դուք հիշեցիք, որ օրինակ 2017 թվականին ես գնումների փորձագետ էի եւ տարբեր քննարկումների էինք մասնակցում։ Երբ որ այդ քննարկումների մասնակցում ենք եւ օրինակ համապատասխան գնումների համար պաշտոնյաները ինձ ասում են՝ «Լավ, ի՞նչ անենք, որ համակարգը լավանա»։ Իմ պատասխանը եղել է հետեւյալը. «Դուք թափանցիկությունը բարձրացրեք, գնումների հարթակ ստեղծեք, որտեղ որ բոլոր տվյալները կլինի, ես որպես փորձագետ կփորձեմ իմ ունակությունների եւ մասնագիտական կարողությունների շրջանակում դա ուսումնասիրեմ»։ Այս առումով միանգամից անդրադառնամ պարոն Մանուկյանի ասած դիտարկմանը, որ կարծես թե իմ պատգամավոր դառնալուց հետո այդ կարողությունները չձևավորվեցին, այսինքն մեծ հաշվով կար հարթակ, կար անալիտիկա անելու, այսպես ասած, հնարավորություն, բայց դա որոշակյորեն ինստիտուցիոնալ բաղադրիչ չունի։ Հիմա փորձեմ էլի ավելացնեմ։ Դուք նշեցիք եւ այս համատեքստում նաև ձեռբերումներից մեկը կարծում եմ հենց այն է, որ այս պահի դրությամբ կամայական մասնագետ, ով որ գնումների մասնագետ է, կարողանում է տվյալների հետ վելուցական աշխատանք անի, պահի վարկյանի դրությամբ կարող է մտնել եւ մեկ անձի վերաբերյալ տվյալները նայի, ըստ բոլոր գործիքակազմերով կառուցի։ Իհարկե սա կատարյալ է, ոչ, որտեղ էլի կարելի է առաջընթացի ուղղություններ անել, եթե իրավամ դուք իմ արդեն մասնագիտական գնումների բնագավառում առաջարկությունները կարևոր են, ես պատրաստ եմ դա եւս խորհրդանի հետ կիսել իմ տեսլականով, հա։ Բայց օրինակ ես քիչ առաջ փորձեցի տվյալները էլի մոնիտորինգ անել, էլի հին, այսպես, քանի որ հիմա կարող եմ որոշակյորեն այդ փորձագիտական առնվազն դեռ միջև ընտրությունը այդ փորձագիտական տվյալները հնչեցնեմ։ Պարոն Մանուկյան, որնա մեկ անձի ամենաբացասական կողմը, որ ինքը սահմանափակում է մրցակցությունը։ Իսկեն տրամաբանությունը, եթե մենք դիտարկենք, եթե մեկ անձի տվյալ, մեկ անձից գնումների ծավալը մեծանա, դա պետք է իր ուղակի առնվազն արտացոլանքը գտնի միջի մասնակցության ցուցանիշի նվազման մեջ։ Ճիշտ է, որտեղ ոչ մրցակցային գնում է լինում, ինքը այլ հավասար պայմաններում միջին մասնակցությունը նվազեցնում է։ Մենք ձեզ թվեր եմ ասում, որ այս պահի դրությամբ կարող եք հունվար հոկտեմբերի համար մտնել մոնիտորինգ անել, ստուգել, որ օրինակ, եթե 2021-ի հունվար հոկտեմբերի ընթացքում միջի մասնակցությունը, այսինքն մեկ մրցույթին, մեկ անկախ նրանից ինքը մեկ անձա, ոչ մեկ անձա, մեկ մրցակցային ընթացակարգին մասնակցությունը եղել է 2-4, այն դեպքում, որ 2020-ին 2-3, այն դեպքում, որ 2019-ին եւ այտենց որ գանք, կհասնենք մինչեւ 1-7, 1-6, 1-5 այս ցուցանիշները։ Երկրորդը, երբ որ ընդհանրական մենք մեկ անձով են գնահատում, էլի ես կփորձեմ իհարկե պարոն Ավետարյան ձեր հարցադրանքն է զուգահեռաբար անդրադառնամ, ստեղ էլի գայթակղություն առաջանում, որտեղ երբ որ մեկ անձը բովանդակային առումով մենք չենք տարանջատում երկու մասի, որոնք են այլընտրանքի առկայության պայմաններում մեկ անձը եւ այլընտրանքի բացակայության պայմաններում մեկ անձը, օրինակ պատկերավոր էլեկտրաէներգիայի սակագները կարող են աճել, ֆորմալ առումով ավելի շատ գումար ծախսվի էլեկտրաէներգիայի վրա, որը որ մեկ անձով է, բայց այլընտրանք չունի, եւ մենք գանք ասենք, այ տեսեք, ստեղ ավելացել է։ Դրա համար իրոք մասնագետները, այլ ոչ թե այսպես առաջի հայացքից մի ցուցանիշ ուսումնասիրողները փորձում են տարանջատել, անգլեն լեզվով դա շատ հստակ է, sole source, այսինքն եզակի աղբյուր եւ եզակի աղբյուրից պետք է ձեռ բերես, դա հիմնականը հենց utility, հա, այսպես բնական մենաշնորներն են, եւ մեկ անձ, այսինքն որտեղ դու ունես առնվազն մեկից ավելի խաղացողներ եւ այստեղ կիրառված ընթացակարգերը ըստ էության ավելի ռիսկային են։ Հիմա այս առումով էլ որ նայում ենք, նույնիսկ այդ բոլոր պարագայում էլի 4%, այսինքն 44-ից
եթե նախկինում դիտարկենք 50, 52, 48, ես հիմա 44% եմ եկ անձը, այսինքն հունվար, հոկտեմբերի տվյալները, այսինքն էլի նույնիսկ ես պարագայում առանց տարանջատումների, էլի ինքը նվազում կա, բայց իհարկե սրա որպեսի մենք բորակական եւ բովանդակային պատասխան տանք, պետք է ջանք գործադրենք, հիմա կներեք, ես այդ ջանքը այս պարագայում կամ պատգամավոր լինելուց չեմ գործադրել ուսումնասիրությունս, բայց դաշտը ազատ է եղել, գործիքը կազմել եղել է, հիմա ինչի չի ձևավորվել, երևի թե հարցը իմ կողմը չի։ Մյուսը, պարոն Ավետիսյան, դուք այստեղ սահմանադրությունից էի խղում կատարում, իդեպ ասեմ, որ սահմանադրությամբ Կենտրոնական բանկը ոչ միայն գների կայունության պատասխանատուն է, այլ նաև ֆինանսական համակարգի կայունության, բայց նույնիսկ դրա մասին չի խոսքը։ Սեք դուք ինձ ասում եք, այ թիրախային ցուցանիշը 4% պլյուս մինուս 1.5% է, ֆորմալ մենք ունենք ավելի բարձր ցուցանիշ, և առաջի մոտավորությամբ ակնհայտ է, որ Կենտրոնական բանկը իա թիրախը չի արել, ինչի՞ չեք քննադատում, և ինչի՞ դուք անկախ եք, ինչի՞ չեք ասում, որ այո, Կենտրոնական բանկը ձախողել է, որտեղ եթե ես ցենց բան ասեմ, առնվազն ինքս ինձ չեմ հարգի, բացատրեմ ինչ։ Հիմա նույն տրամաբանությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգները գնաճը թիրախավորել է 2%, և փաստացի 5.3% նաև պայմանավորված միջազգային գործոններով, այսինքն հիմա ձեր տպավորությամբ առանց խորամուխ լինելու և պատճառը հետևանքային կապերը հասկանալու, կամայական ամերիկացի կարող է ասել, որ ֆեդերալ ռեզերվային համակարգը ձախողել է, բայց այդպես չի, որտեղ այս գնահատականները ինչքան էլ որ քինքին հարի լինեն, բայց մասնագիտական հանրույթը փորձում է սրա ներքին կամ դրա ձևավորող պատճառները հասկանալ։ Հիմա այդ պատճառները որ հասկանում ենք, ստեղել էլի, տեսեք, մենք մեծ հաշվով եռանկյունի քննարկում ենք ունենում, հա, Կենտրոնական բանկ, Պանթունյանը իհարկե ասեց, որ մրցակցության պաշտպանության հանձնաժողովն է, ինձ թվում է մի փոքր վրիպակ կա այն բնագավառներում, որոնք որ գերակա դիրք ունեն, այո, մրցակցության պաշտպանության հանձնաժողովը անելիք ունի, և ինչքանով ես տեղյակ եմ, ինչպես դիզելային վառելիքի, ինչպես շաքարավազի մասով, այդ քննարկումները ուսումնասիրում են։ Հիմա դուք այնտեղ մի բառել ասեցիք, այ ականջալուր չեն լինում ձեր արված առաջարկությունը, ես ինքս վստահաբար, ովքեր ինձ ճանաչում են գիտեն, ես պատրաստ եմ ականջալուր լինեմ ձեր հաշվետվություններին, բայց առնվազն ես նաև օգտվում եմ կամ վերլուծություններին, առաջարկներին։ Հիմա ձեր առաջարկների մի կոմպոնենտը հանգում էր նրան, որ միգուցե եթե մենք տենում ենք կարտոֆիլի գները աճում են, կարտոֆիլի արտանումը արգել ենք, միգուցե, բայց կներեք, չեմ պատկերացնում մի Կենտրոնական բանկի խորհրդի անդամ, որը կգա ստեղ և կասի, այմ առաքելությունն այն, որ ես գնամ կարտոֆիլի, այսպես առաջարկ ներկայացնեմ, որ կարտոֆիլի արտահանումը արգելափակենք։ Իդեպ, որ կարտոֆիլի թեման պարոն Թունյանն էլ քննարկեց, պարզ վարժություն անենք, եկեք բացում ենք Customs GTM կայքը, այնտեղ կա մաքսային վիճակագրությունը, բացում ենք արտահանումը, տեսնում ենք 2020 թվական հունվար ունիս կարտոֆիլի արտահանումը կազմա 865 տոննա, առավելապես Վրաստան, և նայում ենք հունվար հունիսի արտահանման թվերը, տեսնում ենք 11300 տոննա միայն Ռուսաստանի դաշտություն, միատել ենք վարժություն անում, նայում ենք ինչքան էր միավորի միջին գինը, տենում ենք, որ եթե քանակային էս 13 անգամ աճելա գնային, և որը որ բերենք միավոր արտադրանքի, 2 անգամ կրկնակի կարտոֆիլի արտահանման գինը թանկացելա։ Հիմա կներեք, սա դիլեմայա, որը Կենտրոնական բանկի տիրույթում չի, որտեղ այն տարիներն էլ ես հիշում եմ, երբ որ կարտոֆիլի գինը էժանանում էր, բնակիչները կամ գյուղացիները ասում էին, բայց ջրի գնով մենք կարտոֆիլ ենք արել եւ այլն, հիմա սրա ասած այն է, որ աշխարհում կա առաջարկի պահանջարկի օր ենք, եթե առաջարկի պահանջարկի օրենքով որոշակի շուկայում պարենայի մթերքը, ՖԱՕ-ի ինդեքսը 30%-ով աճելա, և օրինակ մի երկրում, որը որ ավելի շատ արժե զրկվելա դրամի նկատմամբ, դա բերում է 12.8% գնաճի ցուցանիշի, այն երկրում, որը որ համատաբար փոխարժեքը ավելի կայունության ֆոնին, որ ներմուծում է այդ գնաճը, բայց ավելի քիչ է, հիմա ստեղ կարող ենք էլի գնահատական հնչեցնել, որ ինչ-որ մեկը ձախողել է, բայց կարող է մի քիչ էլ ուսումնասիրենք, տենանք առաջարկի և պահանջարկի օրենքի ազդեցությունը ինչպես է։ Ես փորձեմ այն վերջի թանկարժեք վարկյաններն էլ օգտագործեմ, պարոն Խաչատրյանի ասած դիտարկմանը արձանագրեմ, հա, ինչ կլինի, եթե 2022 թվականի 7%-ը չկարողանանք իրականացնել, ինչքան է հավանական, որ դա կկարողանանք իրականացնել։ Պարոն Խաչատրյան, բավականաչափ հարգելով ձեր մասնագիտական ունակությունները, դուք ինքներդ ձեր հարցի մեջ պատասխանը հնչեցրեցիք, ասացիք, մեր պոտենցիալը
4.5-ից 5%-ը, ինչի՞ էլ ես եմ փաստում, որ այո, այդպես է։ Հա եթե դրվածը ավելի բարձր նշածող, սա նշանակում է ավելի մեծ ջանք։ Եթե ջանքը չլինի, դրանից ածածվում էլա պետական բյուջեի եկամուտները։ Հե դուք որպես պատգամավոր կվերցնեք, ասեք, հեսա պետական բյուջեի եկամուտները, հիմա որ կանխատեսեք այս մակարդակի, չեք ապահովը։ Եթե խոսում ենք բյուջետային վերահսկողությունից, կներեք, բայց սրանք են մոտեցումները, եւ այո, գտնում եմ, որ գնաճի արդյունքում սոցիալական որոշակի լարվածություն կա, եւ դրա լավագույն պատասխանը նաեւ ազգային ժողովն է, կարծում եմ կարող եք հանրային քննարկումներ այստեղ ներկայացնել եւ այդ տրիադայի ամեն մեկի, էկոնոմիկայի նախարարություն, մրցակցության, պաշտպանության հանձնաժողով եւ կենտրոնական բանկ այդ քննարկումները լայն հանրությունը ստանա իր հուզող հարցերի պատասխանը։ Շնորհակալ եմ, կներեք, որ չհարցրեցի անդրադառնալ, էլի այդտեղ հարցեր կային, ուղղակի ժամանակը պարոն Սիմոնյանին թույլ չի տալի, շնորհակալ եմ։ Ես չէ, ժամանակը պարոն Մանուկյան, շնորհակալ եմ ձեզ ելույթի համար, հարգելի գործընկերներ։